15 տարի աշխատել եմ Ռուսաստանի Դաշնությունում։ Ուղղակի իմ 4 տղաներին Հայաստանից չեմ տարել զուտ հայեցի դասիրակվելու համար։ Ես այնտեղ հարազատներ ունեմ, ովքեր բիզնեսներ ունեին։ Ասում էին երեխեքիդ վերցրու արի, բայց ես չտարա։ Ես իբրև հիմա արդեն ամբագորգոր են դրանք կոչվում, սիրում է իմ հայրենիքը։ Վերջը, ավակ տղաս բանակից վերադարձավ, աշխատանք չունենալու պատճառով մեկնեց արտաքին աշխատանքի։ Ես ուրիշ տեղ էի աշխատում, ինքը ուրիշ տեղ գնաց։ Առաջի տարին տվին շինարարության բրիգադիր, երկրորդ տարին մահացած բերեցին։ Այդպես էլ պատճառը չիմանալու։ Մենք տան մասնակի վճարում ինչ որ մի մաս բաժին արել էինք արդեն։ Դրան հաջորդեց 2 տարի անց այդ փոքրիս զոհվելը, որոնք իրանք զույգ եղբայրներ էին։ Մեկը զոհվեց, մյուսը 16 թվի հունիսի 18-ից մինչև սեպտեմբերի 25-ը պարկած է եղել Մուրացանի հոսպիտալում։ Աղբերը փորից էր վիրավոր, իր աղեկները 5 մետր, 6 մետր սևացել էին, ասի փրկեցին։ Նույնիսկ որ դուրս էին գրում, բժիշկներն ասին՝ դու հրաշքով փրկվեցիր, ուզում էին անաշխատունակի գրկույկը տար վայենի։ Ինքը հրաժարվեց, ասեց՝ մի տարի թուրքի դեմ կռիվ տամ, աղբորս կորցնեմ, ստեղ էլ կյանքից փրկվեմ, 3 ամսվա համար ինձ այդ անաշխատանքի տոմստակ ինձ պետք չի։ Ինքը հրաժարվեց այդ թոշակից զուտ հպարտության զգացումից ելնելով, որ 3 ամսվա համար ինձ պետք տոմստակ ինձ պետք չի։ Արդեն 2 տարի է, տարի 8 ամիսը ամուսինս չարբորակ ռուցկով տարապում է ու ռուսխաբանական կենտրոնում է, քիմիաներ ընդունել 12 կուրս, վիրահատումներ են արել ու չգիտենք նրա կյանքի շարունակությունը ինչքան կստեղի, որովհետև 2 տեղով ունի ռուցք, մեկը Լեղածորանի բերանն է, մյուսը Դիարտի մեջ։ Ես Երևանում տուն չունեմ, վարձով ապրելով ես 2 ծանր հիվանդ ամիսներով պահել եմ։ Ես ոչ մի պահանջ չեմ ներկայացրել, որ ինչ որ կոպեկներ տամ, ես հիվանդանոցի հարց լուծեմ, դրանք ինձ պետք չի եղել։ Մենակ խնդրել եմ այդ տան գումարը ինչքանով որ կարող են օգնեն, գոնե ժամանակ շահի մինչև հնարավորություն ենք նորից աշխատանքի դուրս գալու։ Երկրորդ տղայի զովելու ժամանակ լուրը որ լսում է, արդեն հասկանում է, որ մեր կյանքն ավելի է բարձրացել ու մեր ցավն ապրելով եկավ Հայաստան։ Դեկտեմբերի 18-ին զովել է որտիս, հունվարի 21-ին մենք պայմանագիր ենք գրել, տանտերը մահացել էր, քույրը նոտարի վստահագրով եկել էր Հայաստան։ Նոտարի այդ թուղթը 6 ամիս ժամկետ ուներ, պետք է լրանար, իսկ մղանողի տղան փոքր էր, 8 տարեկան։ Մենք որ գումարը կարողանային տալ, կարող այդ տղան մեծանար ու տունը չվաճառեր։ Գնենք կոնֆլիկտ մեջ, երկկողմանի համաձայնության եկանք, տան գումարը գրեցինք պարտկային, պարտկի գումար տան համար, որպեսզի 19 թվի հունվարի 21-ին 3 տարով իմ տղայի 45-ի մեջ ես դուրս եմ եկել իմ տանից, գնացել եմ այդ պայմանագիրը կնքելու։ Հիմա իմ ձեռքն 2 նոտարի թուղթ իմ ձեռքում, մեկը որ տան պայմանագիրն է, որ տունը դարձել է իմ անունից, մյուսը որ նույն տան համար մենք գումարային պարտք ունենք, եթե 3 տարվա մեջ չվճարենք, դուրս կգանք էկ տնից։ Մենք այսքան անտեսված ենք, մենք պետք է հայտնվենք փողոցում, եթե ես հայտնվեցի փողոցում, Հայաստանում չեմ ապրի բոլոր դեպքերում, էլի մարջուն ես երկրում ապրելը։ Ձեր զոհված տղաների անուն ասկանները խնդրենք ասեք։ Իմ որդին Ալեքսանդրիա Ռուբեր Ռոբերտի, 15 թվի դեկտեմբերի 18-ին դիվերսիոն խմբի դեմ, 26 հոկանոց դիվերսիոն խմբի դեմ մենմենակ կռվելով, հրակրակելով, անգամ մի հատ իր համար չի պահել։ Իսկ ընկերները մնացել են հենակետի մեջ իրենց ավակի հետ, չեն կարողացել դուրս գալ կամ չեն ուզեցել, չգիտեմ։ Ջոկի 7-ը անձին փրկելով վիրավոր ընկել է, օգնության չեն գնացել ու մինչև այսօր մեզ չեն էլ ասում ինչից է մահացել իմ որդին, որովհետև իմ որդին մահացել է 2 ժամ 45 րոպե։ Մենք դրա համար դատական գործեր արինք, մեզ դատարանից թուղթ է գալիս իրիկուն, որ առավոտ պետք է մենք ժամը 11-ին Ստեփանակերտում լինենք, որ դատի մասնակցենք։ Այդպես էլ չենք հաստրել։ Իսկ մյուս որդին, ծառայությունից հետո աշխատանք չունենալու պատճառով մեկնեց արտաքին աշխատանքի, այնտեղից մեզ ամայ պատճառներով սպասում։ Ձեր անունը կանեք ասեք։ Ես Ալեքսանդրիա Լուսիկ Ցոլ, Լուսիկ։